1919 թվականի մայիսի 16-ին Հայաստանի առաջին հանրապետության նախարարների խորհուրդը Երևանում համալսարան հիմնելու որոշում ընդունեց, բայց մայրաքաղաքում համապատասխան շենք չգտնվեց։ Որոնումները հասան Ալեքսանդրապոլ և ընտրությունը կանգ առավ առևտրային դպրոցի շենքի վրա։ 1920 թվականի հունվարի 31-ին հենց այստեղ հանդիսավոր արարողությամբ բացվեց Նոր Հայաստանի առաջին համալսարանը։ Մեկ դար անց մայր բուն այստեղ էլ տոնում է իր 100-ամյակը։ Երկրի զարգացման թե քաղաքական, թե ռազմական, թե տնտեսական, թե մտավոր, թե մշակութային զարգացման մեջ Երևանի պետական համալսարանը ես ավելի քան համոզված եմ շատ հզոր կայուն մնայուն արժեքներ ստեղծող գիտակրթական օջախ է եղել և մնում է այդպիսին։ Հնամենի այս քաղաքում իրականություն դարձավ մեր ժողովրդի մեծագույն երազանքներից մեկը՝ ունենալ համալսարան։ Եվ Երևանի պետական համալսարանը միշտ հիշել է, հիշում է ու պիտի հիշի, որ իրեն ծնունդ տվող քաղաքը եղել է Գյումրին։ Հենց ծննդավայրում նախկինում առևտրային դպրոցի շենքի այսօր Գյումրու տեխնոլոգիական կենտրոնի մասնաշենքում հուշատախտակ բացվեց, նվիրված Երևանի պետական համալսարանի 100-ամյակին։ Այս շենքի ճակատին բացել մի տախտակ, որը կդառնա մեր համալսարանի ծննդյան վկայագիրը Գյումրիում։ Պատմական հիշողություն կրող ու ազգային ազատագրական պայքարի առաջամարտիկ, ոչ միայն կրթական դարբնոց, այլև Արցախյան շարժման ու երրորդ հանրապետության կայացման գործում մեծ դերակատար, այսպես են Երևանի պետական համալսարանը բնութագրում նրա ներկայացուցիչները։ Իմ համալսարան, թող ոչ մի արհավիրք ու պատերազմ չխաթարի քո զանգերի հաջորդականությունը։ Ավելի քան 130,000 շրջանավարտ, որոնցից շատերը դարձել են ականավոր գիտնականներ, մշակութային, հասարակական ու քաղաքական գործիչներ։ Ըստ տարբեր վարկանիշային համակարգերի, այն Հայաստանի առաջատար բուհն է, որն առաջարկում է 53 կրթական ծրագիր բակալավրիատում և ավելի քան 100-ը մագիստրատուրայում։ Ալա Բաղդասարյան, Խան Հովանիսյան, ժամալրատվական։